Ես խնդրում եմ, խղճաց եք ինձ, ես շատ եմ խնդրում. Կփոխես տղա ջան, շատ լավ կփոխես, եթե հերդ քեզ տանից հանի ռադանի, գնաս փողոցում բոմժի նման ապրես, այն ժամանակ որոշումդ կփոխես. Խր ոնց եք նման բաներ ասում, հավատս չի գալիս, որ դուք կարող եք նման բաներ անել. Մեզ համար մեր պատիվն ու հարգանքը ամեն ինչից վեր է. Աստված ջան, խնդրում եմ, ուշ դուր գորի, այնպես արա, որ մեր որոշումից հետ չկանգնի.